Արասուն չորս օրել մահ կորածով պայթունը իրար հաջորդով նույն վերքերը 13 ու նոր զոհերը տղեկի մոր արցունքները երազակներով տարված են գերույն որ էլ կյանքում չի ունենա երազակ իմ ներսը ցավ կա շատ որտև ներսը լիքը դավաճան կա ոստի գայնած ալլա լախբերներ ձեզ իմ շնորհակալ դեր աստված պահի քո ձեռով ուզում եմ տուն գալ ուզում եմ մոր աշկերին քուն գա որովհետև մեր ներերը հերիքա տենացավը արուն օտանը դա մենք իշկալներ լնգնենք մեկը բարձրանում ենք մեր մեջով արուն ահոսումով չի ընդունում պարտվելը վկա մոնդեն մեր տառապանքները վարկանքներս մեր բիդ մեր հետ կյանքում չլացող մեր հոր աշկերը թաց